Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից Միջազգային հանրապետական ինստիտուտը հաշվի դերաները հրապարակել եւ ասել որ հարցմանը մասնակցած քաղաքացիների 46% հասցեով Հայաստանը սփալ ուղությամբ է շարժվում ճիշտ ոչ ճիշտ իշխանությունները քաղաքացիների երկիրը ճիշտ ոչ ճիշտ ըստ 46%-ի բայց ըստ 54-ի փաստորեն ճիշտ ուղով ենք տանում դե մեզ ընտրել է դե մեզ ընտրել է ընտրողների 54%-ը որը եւ արտահայտում է այդ տեսակետը այսինքն մեզ ընտրել է մեծամասնությունից մի փոքր մեծամասնություն հա այսպես ասենք եւ դա արտահայտում է ճիշտ կարծիքը տեսակետը այսինքն իրենք հաստատում են ընտրությունների արդյունքները շնորհակալություն մտահոգի չէ եւ մեր աշխատանքը տեսնում ենք ուղղված նրան որպեսի ավելի ու ավելի շատ մարդ համարի որ մենք ճիշտ ուղով ենք տանում երկիրը Օրինակ դուք այսօր կառավարության նիստը նայում եք։ Հա, տեսակ որ մենք խոսում ենք կոնկրետ ներդրումային ծրագրից, որի վերաբերյալ կոնկրետ կողքի շենքում կնքվել է կոնկրետ պայմանագիր 24 միլիոն եվրո արժեղությամբ նոր ճոպանուղային համակարգ գնելու եւ ներդնելու կապակցությամբ։ Ասենք, երբ որ դուք ինչ-որ բան եք ասում, գոնե այնպես արեք, որ այդ օրը կառավարության նիստում 15 րոպե առաջ մի հատ խոշոր ներդրումային ծրագրի, ասենք շատ կոնկրետ process-ի մասին ելույթ չներ, էլի։ Իհարկե, ասենք դրանք շատ են, դրանք շատ են, չեմ ուզում ասել։ Դե հիմա պատրաստ չեմ հիմա ցուցակով ձեզ ներկայացնելու, բայց հաշվի կառնեմ հաջորդ շաբաթ անպայման ձեզ մի հատ, այո։ Ոչ։ Ոչ։ Ոչ, չեմ։ Բայց երբ որ ճիշտ է արևմտքի ներդրումները իհարկե Չինաստանի ներդրումների աճում են Հայաստանում։ Դե ճիշտ ասած վերջին ամիսներին կա հստակ երևացող միգրացիա եվրոպական ընկերությունների որոնք իրենց գործարանները տեղափոխում են Չինաստանից դեպի ավելի մոտ ռեգիոններ, այդ թվում նաև Հայաստան, հա, հիմա օրինակ Չարենցավանում հիմա խոսում եմ ու հիշում եմ, էլի Չարենցավանում իտալական շատ խոշոր լաբոտեկա ընկերությունը տեքստիլ արտադրամասը հիմնել եւ լաբոտենկան հյուրանոցային տեքստիլի ամենախոշոր եւ ամենալյուքս կատեգորիայի արտադրողների մատակարարներից է եւ իրենք Չարենցավանում հիմա գործարան ունեն, որտեղ կարող են խալատներ, չստեր, սփիչներ եւ այլն։ Եվ այո, բայց խնդիրը կանանում նրան, որ հիմա եվրոպական եվրոպական միությունը ներդրել է այսպես կոչված transborder carbon tax-ը։ Transborder carbon tax-ը եւ Չինաստանից ներմուծված ապրանքների վրա կա հավելյալ հարկ, որը հաշվի առնելով նաեւ որ Չինաստանից լոգիստիկան կտրուկ թանկացել է մի քանի անգամ, շատ դեպքերում արդեն Չինաստանում արտադրելը դարձնում է ոչ այդքան գրավիչ, ինչքան առաջ։ Հետևաբար այդ միգրացիան կա եւ մենք շատ հաճախ ենք հանդիպում եվրոպական ընկերությունների ներկայացուցիչների հետ, ովքեր քննարկում են իրենց արտադրությունները Չինաստանից Հայաստան տեղափոխելու հարցը։ Այսինքն,
Sincan'ın Türkalesin aprıma Uygur neyle? Yeşil kapıdır. Evet, sahavili şat kanaç yev kayın zargatsman ամբողջ աշխարհի օրակարգի մասը, որովհետև գիտեք Չինաստանը աշխարհի արտանետումների 30%-ն է մոտ տալիս, հա, եւ բնականաբար իսկ Հայաստանը իրականում միջին արտանետումների 40%-ն է մի շնչի ընկնող, այսինքն մենք միջինից ավելի քիչ արտանետումներ ունեցող երկիր ենք, եւ բնականաբար այդ տեսանկյունից ընկերությունների համար այդ տեսակետից լավ միջավայր է Հայաստանը եւ իրենք քննարկում են եւ մենք բազմաթիվ կարծեմ վաղնել իտալական 4 ընկերությունների հետ եմ հանդիպում, ովքեր տարբեր ծրագրեր են ուզում ներկայացնել ներդնել Հայաստանը։ Շատ շնորհակալ եմ հարցի համար, դուք որ լիատը միջեցեք։ Ահա, շատ շնորհակալություն հարցի համար, իրականում կարևոր է պարզաբանել մեր տեսակետը։ Այո, կառավարությունը ոչ թե որոշում չի կայացրել, այլ այս պահին ունի որոշում չբաշխել այդ քվոտաները Հայաստանը եւ դրա հիմնական պատճառը այն է, որ մենք ուզում ենք, որ զարգացնենք տեղական անասնապահությունը, այսինքն ԵԱՏՄ-ն ինքնին այդ կարգավորումները մցրել է մի քանի տարի առաջ, ներմուծման մաքսատուրքերի շարունակական բարձրացումը ներդնել է եւ այդ ուղղված է եղել ինքնաբավության բարձրացմանը։ Հիմա մենք 2021 թվականին արդեն չբաշխեցինք այդ քվոտաները խոզի մսի եւ տավարի մսի, եւ այդ չբաշխումից ընդամենը 2 ամիս անց տավարի մսի գինը 400 դրամով թանկացավ։ Եվ ճիշտ է, մենք խոսում ենք թանկացումներից, բայց պետք է չմոռանանք, որ նախկին գինը 2020 թվականի դեկտեմբերին կենթանի քաշը մոտավորապես 1800 դրամ էր խոշոր եղջերավոր կենթանիների, որը գյուղացիների համար շատ վատ գին էր եւ ըստ էության իրենք վնասով էին վաճառում իրենց անասունները, մանավանդ սպառման այդպիսի ցածր մակարդակի վրա, որը որ կար 2020 թվականի դեկտեմբերին։ Մենք առաջնորդվելով գյուղացիների շահերով եւ տեղական անասնապահության շահերով 2021 թվականին չենք բաշխել այդ քվոտան եւ 2022 թվականին ունենք որոշում չբաշխել, բայց միևնույն ժամանակ պետք է ուշի-ուշով հետևենք նաեւ գնաճային զարգացումներին, եւ եթե հանկարծ տեսնենք, որ իրավիճակը դուրս է գալիս մեր վերահսկողությունից, Էկոնոմիկայի նախարարությունը կենտրոնական բանկի հետ քննարկելով կարող է նոր առաջարկ ներկայացնել։ Շնորհակալություն։ Պարոն Քերոբյան, տեսեք, անցած տարվանից մինչև այսօր լինում են դեպքեր, երբ Ադրբեջանի կողմն են անցնում հովիվներ, ինչ-որ կասկածելի պայմաններում և անանձնագրուխ, հետո դրանք վերադարձվում են կամ չեն վերադարձվում, և արոտավայրերի հարցը շարունակում է մնալ բավականին խնդրահարույց։ Գյուղացիները ժամանակ առ ժամանակ լրատվամիջոցներին դժգոհում են, որ տարածքների հանձնումից հետո իրենց համար ձեռնտու չէ անասնապահությունը։ Ինչ արել այս մեկ տարվա ընթացքում պետությունը, որպեսզի այս խնդիրը կարողանա լուծել կամ կոմպենսացնել գյուղացիների համար ինչ-որ երկարաժամկետ լուծումներով։ Մենք տարվա տվյալները դեռ չունենք, որպեսզի կիսենք ձեր կարծիքը, շուտով դուրս կգա տարվա տվյալները եւ արդեն ավելի հանգամանալից մենք կարողանանք թվերով խոսել։ Ինչ վերաբերում է արոտավայրերին, հա, Հայաստանի Հանրապետությունում կա 2 միլիոն հեկտար գյուղատեսական նշանակության հողեր, որի վայելահողերի 50%-ից ավելի չի օգտագործվում, իսկ արոտավայրերի շատ ավելի մեծ տոկոսը, 70-80% չի օգտագործվում, այսինքն ըստ էության մենք որպես երկիր չունենք արոտավայրերի խնդիր, այստեղ խնդիրը ավելի շատ
արտավայրերի հասանելիությունը, իրենց մոտիկությունը, այդ հարցը կա վարչապետի հանձնարարական կառավարության միջոցառումների ծրագիր, մեր օրակարգի ամենօրյա օրակարգի մասը, մենք ուղղակի ամեն անգամ չենք խոսում, որ այս հերագնա արոտի ճանապարհը սարքեցինք, այն արոտավայրը ջրարբիացրեցինք եւ այլն։ Ես խոստանում եմ ձեզ, հիմա մենք համաշխարհային բանկի ծրագիր ունենք, որի շրջանակում բազմաթիվ արոտավայրեր ջրարբիացվել են, հերագնա արոտների ճանապարհներ են սարքվել։ Ես խոստանում եմ մեր մամուլո ծառայությունը, դրատվական վարչությունը անպայման ձեզ գրավոր կտեղեկացնի, թե ինչ է արվել։ Բայց կազմակերպեք, օրինակ, լրագրողական շրջայից եւ մի քիչ ավելի պրագմատիկ աշխատանքի ձևի անցնել։ Օրինակ, ձեր կատարած աշխատանքների մասով մեզ հասանելի ձևով կազմակերպեք այդ շրջայցերը եւ ցույց տա շատ կոնկրետ թվերով ներկայացնեք, սա հաշվետվողականության ամենա։ Դուք կգաք։ Ինչի՞ չեմ գա։ Հա։ Այսինքն ես կարող եմ ինչ-որ հարցեր ինչ-որ համար կաշխատեմ։ Շատ հաճախ այդպես է լինում, բայց ես ձեզ խոստանում եմ, որ մենք կազմակերպենք այդ շրջայցը, հա։ Կարմակ երկուսի շրջանակներում խնդրում կազմակերպել։ Եվ մի հարց էլ, եթե կարելի է, հայ-թուրքական սահմանի հնարավոր բացման եւ Թուրքիայի հետ մեր հարաբերությունները կարգավորելու պետության առած քաղաքականությանը զուգահեռ ի՞նչ միջոցներ են ձեռնարկվում, որ մենք էլ ի վերջո արտահանելու ինչ-որ բան ունենանք, որովհետեւ հանրային կարծիք կա եւ տնտեսվարողներն են դժգոհում, որ ձեր հարաբերությունների կարգավորման քաղաքականությունը բացառապես կլանելու է Հայաստանի տնտեսական դաշտը, կլանվելու է թուրք գործարարների եւ թուրք ներդրողների կողմից։ Այսինքն մենք ինչ հնարավորություններ ենք ստեղծում, որ տեղական արտադրողի խրախուսենք օրենսդրական դաշտում կամ, չգիտեմ, այլ քաղաքականություն մշակում, չգիտեմ։ Շատ շնորհակալություն հարցի համար։ Դուք եթե լսեիք մեր կառավարության նիստը, ես շատ բաց արտահայտեցի կառավարության տնտեսական քաղաքականության կարևոր կետերից մեկը, ամեն կերպ օժանդակել մշակող արդյունաբերության զարգացմանը, և անցած շաբաթ իհարկե հիշում եք, պատմել եմ մեր շատ կարևոր և կարծում եմ բավական խոշորան մասշտաբ կստացվի ծրագրի մասին, մշակող արդյունաբերության ընկերությունների, վարկերի, տոկոսադրույքների, մշակող արդյունաբերության ընկերությունների, սարքավորումների ձեռքբերման վարկերի, տոկոսադրույքների սուբսիդավորման վերաբերյալ։ Տեսեք, Հայաստանի տնտեսությունը միշտ բաց է եղել Թուրքիայի նկատմամբ, բացի 2021 թվականից։ Այսինքն 2020 թվականին, որից է խոչընդոտ չի եղել թուրքական ապրանքների համար, 2015 թվականին, 10 թվականին, 5 թվականին, այսինքն… Բայց բարեկամական հարաբերությունները նոր հետաքրքրություններ են առաջացնում, նաև հայկական, և նաև իրացում են երկարաժամկետ քաղաքականություն։ Եթե դուք գնաք Փեթակ, ասենք, այնտեղի ժողովուրդը, ասենք, 10 տարի առաջ էլ բավական գործնական հարաբերություններ ունեցել իրենց թուրք գործը… Բայց Հայաստանում կապիտալ ձեռք չի բերել։ Որտեղ ես գիտեք… Որտեղ գիտեք, որ թուրքական այսօր չի հրապարակվել որևէ փաստ, որ թուրքը Հայաստանում կապիտալ է ձեռքբերել, եթե հիշում եք ժամանակից։ Դե դուք կարող եք հարցում ուղարկել եւ պարզել, թե այսինքն կա էլ փաստ, որ թուրքը Հայաստանում կապիտալ է ձեռքբերել։ Այո, իհարկե։ Եվ ի՞նչ կապիտալի մասին։ Միշտ։ Օրինակ ի՞նչ կապիտալի մասին։ Անշարժ գիտ օրինակ։ Ուրիշ։ Եվ ի՞նչ։ Ուրիշ ընկերություններ եւ այլն։ Հարցումներ ուղարկեք պետրեգիստր եւ կադաստր։ Դե դուք հիմա պնդում եք, հա, ես ասում եմ, ձեր պնդումը սխալ է, եթե ուզում եք ճիշտ թվեր իմանալ, պետքա դիմեք կադաստր եւ պետրեգիստր եւ դեպոզիտարիա, որպեսզի իմանաք, թե թուրք քաղաքացիները, Թուրքիայի քաղաքացիները ինչ ներդրումներ ունեն Հայաստանում։ Դուք ներդրում եք դա ձևակերպում, բայց օրինակ հնարավոր է ստրատեգիական նշանակության բաներ փոխել նրանք ձեռքբերել, օրինակ կապուղի կամ ավելի էական նշանակության ստրատեգիական գոտիներ կամ ինչ-որ արտադրական միավորումներ, օրինակ օրենսդրություն մշակվում է խուսափելու Թուրքիի տրամադրել այդ ստրատեգիական կամ ռազմավարական նշանակության միավորումներ ստացնել։ Ոչ, չի մշակվում այս բանը։ Այսինքն այստեղ ռիսկեր չկա, դուք չեք փորձում զուգահեռ նաև այդ քաղաքականությունը իրականացնել։ Մեր նպատակը ոչ թե փակել տնտեսությունը ինչ-որ մեկից, այլ ուժեղացնել տնտեսությունը, որպեսզի այդ միջավայրում մենք կարողանանք
մենք կարողանանք ունենալ մրցունակ ընկերություններ։ Պետք է ճիշտ հասկանանք։ Ես ուժեղ ասեմ, ցանկացած խողով եւ ցանկացած գնով։ Տեսեք, շատ կարևոր է։ Ինչու՞ եմ ինձ հատակ։ Շատ կոնկրետ ասեմ։ Կապուխ։ Նա ի՞նչ կապուխ է։ Մենք ունենք երեք կապուխ։ Թե՞ ուզի ինտերնետային։ Այսինքն որոնք են մեր կապուղիները։ Որևէ բան։ Չէ, միայն երեք կապուղիները որոնք են։ Ես հիմնականը կապի միջոցները նկատում եմ։ Դուք ինը նկատնեք Telekom օպերատորը։ Լավ, էլ գոնե իրերը ճիշտ անում են։ Ուրիշ բան ասենք։ Ցանկացած մեր Օկեյ, հիմա բանավեճի մակարդակի կամ մեր նորից ճիշտենք փողոցային խոսակցության մակարդակի։ Օրենսդրություն մշակել արկելելու փողներ։ Ես էլ քսի բան չասեցի, որ չունենք դրա անհրաժեշտությունը, ես ասացի, որ այս պահին այդպիսի հարց չկա օրակարգում։ Այս պահին մեր հարցը բարձրացնել Հայաստանի մրցունակությունը եւ դրա վերաբերյալ հենց ուղղված է այդ մի միջոցառումը, որ անցած շաբաթ եւ շուտով նորից նոր միջոցառումներ կգան։ Ես չգիտեմ այդպիսի ծրագրի մասին այս պահին ընթացող։ Բայց գոնե գիտեք, որ Թուրքիա կապիտալներ ունեն Հայաստանում։ Միշտ են մնացել, միշտ են մնացել։ Ինչ կապիտալի մասին է խոսքը, ինչ գործարանների մասին է խոսքը։ Չէ, չեմ կարող ասել։ Թիվ գիտեմ, բայց չեմ ասի հիմա, որովհետև պաշտոնական։ Չէ, չեմ ասի։ Մենք հարգանք հոսքը։ Շնորհակալություն։ Ասեք մոտավոր թիվ։ Շնորհակալություն։ Այլ հարցեր։ Չունես էլ։ Ճիշտն ասած ես Նարեկ ջան, այդ տեղեկատվությանը չեմ տիրապետում, անկեղծ ասած, էլի կարող ենք ճշտել ասել, էլի, որովհետև թե 80-ը, թե 8-ը, թե չփոխատուցելը, թե փոխատուցման խոստումը, այդ բոլորը ճիշտ ես առարկայորեն չեմ տիրապետում այս պահին, կարող եմ ճշտել եւ էլի լրատվության միջոցով շատ լավ